Երևան քաղաքում հանրային տրանսպորտի ռեֆորմը ավարտված չէ մի քանի պատճառներով։ Նախ նոր տրանսպորտային ցանցի համար մեզ անհրաժեշտ է 850 ավտոբուս, դեռևս 250-ը չունենք։ Մեզ անհրաժեշտ է տոմսային համակարգ, որը կտարբերվի այս կոպեկը գցելու նախտադարյան մոտեցումից, այս իմաստով եւս տրանսպորտային համակարգը արդիականացված չէ, եւ իհարկե արդյունավետ գծերը, որոնք նոր տրանսպորտային ցանցի բաղադրիչ պետք է լինեն, որոնք կբացառեն կանգառասրահներում այն կատարվող իրողությունը, որը կա այսօր, երբ մի կանգառասրահի մոտենում է շուրջ 3-4 ավտոբուս, ստեղծում է խցանում եւ մակարանվային այս խցանումների արդյունքում չի հասցնում քաղաքով մեկ տեղափոխվել։ Բայց ունենք նաեւ այլ խնդիր, որը վերաբերում է առանձին վերցված տրանսպորտային հանգույցներին, որոնք ծանրաբեռնված են, ինչպես օրինակ հայերենի կինոթատրոնի Խաչմերուկը, ինչպես օրինակ Միասնիկյան Պողոտայի երթևեկությունը ծանրաբեռնված, Դավթաշենի կամուրջը, յուրաքանչյուրի համար ունենք առանձին նախատեսված լուծում, որը կա մեր նախընտրական։ Ես ուշանում եմ խցանումներ, դուք էլ երկրորդ գծ եք անցնում մեքենա, պարոն Եթե հարցը ոնց է գծելով պարկինգի։ Այո, հեսա մեքենան դուրս պետք է բերվի, պարկինգի հարցը լուծելու համար, ուրեմն մենք առաջարկում ենք վերգետնյա ավտոկայանատեղիներ, որոնցից մեկը պետք է լինի Ռասիա կինոթատրոնի հարակից տարածքում, որը մեզ հնարավորություն կտա բեռնաթափելու այս հանգույցը։ Վերգետնյա ավտոկայանատեղի պետք է լինի շրջանային հատվածում, սա մի առաջարկ է եղել, որը 2017-ին ես հրապարակել եմ, որը վերաբերում է ՍԱՍ հանրախանութի տարածքը դարձնելու բազմահարկ վերգետնյա ավտոկայանատեղի։ Քանի ՍԱՍ-ի արդակը համաձայն է, այդ շինությունը չունի որևէ ճարտարապետական նշանակություն, այդ շինությունը որպես ենթակառուցված ծայրահեղ անհրաժեշտություն չէ այնտեղ, ընդհակառակը ծառայող անհրաժեշտություն է վերգետնյա ավտոկայանատեղի կազմակերպելը, բնականաբար չոտնարելով սեփականության իրավունքը, որովհետև որքան գիտեմ, այն վարձակալած տարածք է եւ արտակը չի հանդիսանում տարածքի սեփականատերը։ Ինչևէ, այստեղ անձնավորված մոտեցման խնդիր չէ։ Եթե մենք ուզում ենք երիտասարդականի տրանսպորտային հանգույցը բեռնաթափել, ապա պետք է այդ հատվածում կառուցենք վերգետնյա ավտոկայանը։ Այսինքն սուպերմարկետի տեղը կառուցել կոնկրետ երիտասարդականի դեպքում մեր առաջարկը այդպիսին է։ Ռասիա կինոթատրոնի հարակից տարածքում առկա է տարածք, որը շինությամբ ծանրաբեռնված չէ, բայց փոքր կենտրոնում մենք ինչպես էլ փորձենք պարկինգի խնդիրը լուծել, ուզած թե չուզած պետք է անդրադառնանք եղած շինություններին եւ վստահաբար ոչ կանաչապատ տարածքներ։ Իդեպ պարոն Խաժակյան, ներողություն, դուք մենք հիմա մոտ են գտնվում Ռասիա կինոթատրոնին, ավելի շուտ տոնավաճառին արդեն վաղուց, եւ դրա կողքն էլ կառուցված է էլի հսկայական Ռասիա մոլը, ու դեռ շինարարությունն է ընթանում։ Ձեզ դուր է գալիս այդ շինության ձևը, տեսքը, դիրքը, չափերը, այդ շինության թույլտվությունը տրվել է, եթե ճիշտ գիտեմ, վերջին 5 տարվա ընթացքում, այսինքն իշխանապետությունից հետո, չգիտեմ կոնկրետ որ քաղաքապետի ձեռքի գործն է շնորհքն այս ամենը, բայց դուք ավելի լավ կիմանաք։ Ես անգամ հիշում եմ, որ այստեղ եղած կառուցապատմանը ես անդրադարձել եմ 2017 թվականին կամ գուցե 18-ի սկզբին, նախքան հեղափոխությունը, որովհետև այնտեղ տեղի էր ունենում կոմունիկացիաների տեղափոխում, տաղավարներ, որտեղ եղել էին, բայց վերակառուցվեցին Ռասիայի այդ գմբեթի ներքևում, ուստի այդ հարցերը ժամանակին բարձրացանել են, բայց գիտեք, տրված շինթույլտվությունը դա արդեն դառնում է սեփականության իրավունքի նման մի բան, եւ այն ինչ որ պայից արդեն անդառնալի է, եթե չճանաչվի հանրային գերակշռությունը։ Շարունակությունը, կարծեմ, այդ Ռասիա մոլը իհարկե նախկին երրորդը բացվել, բայց շարունակությունը կառուցապատող օլիգարխ պատգամավոր Խաչատուր Սուկյասյանը վերջին տարիներին է սկսել։ Շինթույլտվությունը ես ասում եմ, եթե չեմ սխալվում, տրվել է 17 թվականի վերջ կամ 18-ի սկիզբ, որի ժամանակ ես եւս եղել եմ ավականի, այդ հարցը բարձրացանել եմ, ուստի հիմա դուք խնդիր տեսնում եք այստեղ այդ Ռասիայի այդ շարունակության այդ անկյունային հատվածի։ Ես արդեն ասաց եմ, որ այդ հարցը որպես խնդիր ես տեսել եմ եւ բարձրացանել եմ մեկնարկի սկզբին, ոչ թե այսօր, երբ այն արդեն կառուցված է եւ լրագրողը ինձ փորձում է ինչ որ բանում ակնարկելու իմաստով դա հարցադրել, այլ երբ դա ակտուալ խնդիր է։
ուզում եմ իմանալ, որ դուք դառնաք քաղաքապետ, ինչ եք անել այս շինությունների հետ, որտեղ որ արևելույթ խախտումներ կլինեն, ապօրինություն կլինի կամ չգիտեմ, դա ձեր շինություն կլինի։ Ուրեմն ես երբ դառնամ քաղաքապետ, բոլոր այն կառույցները, որոնք ես համարում եմ, որ այդտեղ չպետք է լինեն կամ դրա փոխարեն այլ բան պետք է լինի, ես ոչ թե իրականացնելու եմ ապօրինի գործողություն եւ գնամ քանդեմ մի բան էլ դատարանով պարտավորվում փոխհատուցում տալ, այլ օրենքով սահմանված ընթացակարգով ճանաչելու եմ հանրային գերակշա ողջ ամտության շրջանակներում։ Այդպիսի երկու տարածք եմ ես այս պահին տեսնում, որոնցից մեկը օպերայի հարակից տարածքն է, սրճարանները, որոնք այդպես էլ մինչև վերջ չափամոնտաժվեցին, մյուսը ես արդեն նշեցի, 2000-ական մարտի, սա սուպերմարկետ։